տեղի ունեցավ ռուսական 5-րդ շարասյան եւ 6-րդ պալատի ջախջախում, հաղթեց ժողովրդավարությունը, հաղթեց քաղաքացին, բայց եթե վերցնում ենք երկարաժամկետ հեռանկարում, ապա պետք է ասեմ հետեւյալը, որ երևանյան այդ գողկատու քաչալշուն հարթության վրա այդ պսևդո քաղաքական պսևդո բանավեճը, որը զզվեցրել է բոլորին, ուղղակի նաև տեղափոխվելու է Էջմիածին եւ Վաղարշապատ համայնք։ Այս ամենը ձևախեղում է քաղաքական պրոցեսը Հայաստանում եւ դա երևում է նաև արձագանքներից, արդեն հետընտրական մենք տեսնում ենք այդ հիստերիան նաև ռուսական մամուլում,